նի կրիստալային ામով ջուր պատմական աղբյուրից սիրելի հայրենակիցներ այստեղ հադրութի համանախաձեռնության անդամներն են մեր Արցախից աննայք ովքեր եկել են հադրութի շրջանից եւ այստեղ մի ահาวոր տենդենց եմ այսօր նկատել եկել եմ կանանց այսօր հյուրընկալելու ու հասկացել եմ որ կան այն կոնտրամադիրներ նույնիսկ չեն կարողանում աշխատել խնդիրը կայանում նրանում որ մեր դավադիր ծրագիրը պետության շարնակվում է ու հերթով հանձնվում են գյուղերը։ Այստեղ տիկին Ալանա, ում գյուղը այսօր աշխարյանի շրջանում նույնպես ինքը եր, Երևանի տեղյակ են եղել, որ իրանք գյուղը հանձնում են եւ կան այք քայտնվել են անելանելի վիճակի մեջ։ Նիկոլ Փաշինյան ուզում եմ դուք, Զարուհի Բաթոյան, դուք եւ 88 ալկահոլ արածներ, նայev բոլոր այնը Իրենց այսպես ասած դավադրությունը սատարող մարտիկ պատասխան տան այս մարտկանից թե որտեղ են այս մարտիկ ապրելու։ Այսօր կոնկրետ այսքանն է ունեն խնդիր թե որտեղ են ապրելու։ Այսքանը այսօր դիմել են, մի քանի օր արդեն դիմում են, ինչպես Արցախի կառավարությունը, այնպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ մի պատասխան են ստանում, ստանում են մի պատասխան Պատասխանը 1-ն է։ Արցախցիներին Հայաստանի Հանրապետությունում թեկոս վարձով տներ չեն հատկացնում։ Իսկ Արցախի նախագահն էլ, ինչպես գիտեք, արդեն ուղերձով հայտնել է, որ դեռ մի վերադարձեք Արցախ, որովհետև Արցախում բնակարելի տներ առայժմ չկան հյուրանոցների <li>նեն։ Հիմա իրոք իր դիքն այդ ասեք, դիմել եք դուք, ասեք ովա դիմել։ Հիմա ուզում եմ իմանալ ո՞նց եք պատասխանելու այս մարդկանց Նիկոլ Փաշինյան, Զարուհի Баթոյան, միգուցե դուք պատասխան տաք այս մարդկանց որտեղ են ապրելու։ Իսկ միգուցե այս մարդիկ չեն կարավարական առանձնատուն ապրի Նիկոլ Փաշինյան քարքին վերանորոգում է արեն։ Այս մարդիկ էլ ունչ ունեն ապրելու։ Լավ, ո՞նց ապրեն այս մարդիկ։ Դավադրության ծրագիրը մեզ շարունակում ենք։ Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, քաղաքացիներ, հպարտ քաղաքացիներ, հպարտ բրոկերներ։ Ինչ էք առաջարկում, ուր են գնալու այս մարդիկ։ Որտեղ են ապրելու։ Շուտով Հայաստանն էլ է հանձնելու։ Մի հատ պատկերացեք ամեն մարդ ձեր վրա վերցրեք այս խնդիրը։ Ամեն մարդ ձեր տներից անեն, ուր են գնալու։ Լավ, ասենք ինգոր ապրենի իր տանը, մյուսի տանը, քրոջ տանը, էլ մեկը Բարեկամի մեկը չգիտեմ ու մտան 10 օր ապրեն, հետո մինչև երբ են այսպես ապրելու Ինչ էք առաջարկում։ Ոնց էք պատկերացնում հարգելի բրոկերներ, չգիտեմ ինքներ։ Այս մարդիկ ինչ են անելու։ Որ պիտի գնան ապրելու։ Ինձ կարա ասեք, եթե դուք հայտնվել եք այս վիճակում, ինչ եք անելու։ Իսկ դուք բոլորը, Ես ակնկալում եմ, որ կառավարությունից, չգիտեմ, Զարուի Բաթոյանից, այսինքն Թեկոզ Նիկոլ Փաշինյանից որևէս պատասխան կդսկան։ Եթե ոչ, այս մարտիկ պատրաստ են ինձ հետ շարունակեն իրանք պայքարը, հանուն հայրենիքի, հանուն իրանք տների, հանուն իրանք հող ու ջրի։